Reaksiyon. Mega Istek'in patlaştığı gazarov turcik. Ne zangrajeşte? Ժոր մեգծու մեգծու պետք էր քեզ բաժակ պոպոկ, բայց մենք քանի որ շատ ենք սիրում պոպոկ, մեկ բաժակ ենք դրել պոպոկ, դարչին, սոդա, ձեթ, բուսական յուղ, բուսական յուղ եւ կաթ եւ մեկ բաժակ քերած գազար։ Քեզ մեկ բաժակ քերած գազար։ Քերած գազար այդ պատճառով կոչվում է գազարով տորտ։ Նավ։ Երթով իրար հետևից բաղադրիչները ավելացնելու ենք։ Մենք արդեն ձում դրեցինք, մեկ հատ ձու էր պետք։ Գազարը մարկ պետք է լցնի գազարը։ Ինչքան է գազարը սոն։ Մեկ բաժակ պետք է գազար լցնի։ Ու պրես մի բուրը արի էստոպսոնը։ Ոսոսո գազարը պետք։ Այո, մենք էլ ենք առաջին անգամ պատրաստում։ Եվ մեզ թվում է, որ լավ կստացվի։ Լավ, Մարկոս կաթիկն էլ լցրու։ Զգուշ չթափվի, հա՞ տղես։ Ճոն։ Ոչինչ, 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 ոչինչ։ Գազ կաթը։ Մեկ երկրորդ բաժակ կաթ, այսինքն կես բաժակ կաթ, 1/4 բուսական յուղ։ Չոն, դու խառնում ես։ Ես խառնում եմ, դուք լցնում եք։ Լավ։ Պետք է 2 թեյի գդալ քացախ լցնենք։ Բացրան։ Միանգամից թասկի մեջ պահեք։ Ինչի համար ենք քացախը։ Քացախը լցնում ենք, որ մեր խմորը շատ փափուկ ստացվի։ Ոյ, ես մեկ, երկրորդն է։ Մակ։ Լցվեց։ Մա ավելացնելու ենք դարչինը։ Ինչքան էր մեր դարչինը։ Դարչինը պետք է ավելացնենք կես գդալ։ Լավ, եթե մարկը մեկը մարկ անի, մեկը դու։ Ես Մարկ, կարող ես թե օգնեմ։ Բեր օգնեմ։ Չեմ։ Քրիկը թող օգնի, հա։ Լասոնա։ Կես թեյի գտալ դարչին, չէ։ Մեր գտալը արդեն կես է։ Սոն ամբողջ մի գտալ պիտի լցնես, որտեվ կես գտալ է։ Այդ լցրու մի հատ է կեսը լցնեմ, որովհետև չտեղավորվեց։ Սոն այդքան դժվար է։ Ինչքան սոդա, Մարկ։ Կես գտալ սոդա պետք է լցնես, քան այդքան։ Մի քիչ շատ, մի քիչ շատ, մի քիչ։ Մի փոճուրիկ շատ։ Այսքան, այսքան։ Քաշում շատ է։ Ոյ, Մարկ։ Մատ։ Կես գդալ աղ։ Աղ։ Բավական է։ Վերջ։ 3/4 բաժակ շաքարավազ։ 3/4 բաժակ։ Հիմա ես կտամ։ Շաքարավազ։ Ավելացրեցինք 1.5 բաժակ ալուր։ Եվ ալուրից հետո։ Ալուրից հետո։ Մարկին կտաս։ Պոպոկ։ Ընկույզը։ Ընկույզ 1 բաժակ։ Կես բաժակ։ Կես բաժակ էլ է կարելի, ուղղակի մենք ես ձեզ։ Բայց մերն էլ կես բաժակա, մերն էլ 1։ Հա։ Մարկ չեմ լցնում։ Պետք է լավ կտամ։ Մարկ լց, Մարկ լցրու։ Լցրու։ Ու պետք է խառնենք։ Եվ դնում ենք ջերոցը, չէ՞։ Այո։ Դուրակ չես կարող։ Այս խաղը։ Այս բաղադրատոմս։ Ավարա։ Կա նաև կոկոսի քերուկ։ Մենք ունենք կոկոսի քերուկ, այդ պատճառով չլցրեցինք։ Եթե դուք ունեք կոկոսի քերուկ, շատ խնդրում եք, որ լցնեք, տեսնենք, տեսեք ինչ կլինի եւ
Պատրաստելուց հետո մենք ցույց կտանք, չէ՞։ Մենք ցույց կտանք, թե ինչ ձևի եղավ մեր գազարով տորթը։ Գազարով տորթը։ Պետք է եպել 180 աստիճանով։ 180 աստիճանով 20 րոպե։ Տեսեք, տեսո՞ք։